Am văzut că și aici care a zărit pentru partea ta misiunea de amana ca locatarul, când a fost modul. Dar am văzut că pe tasca în care ce am să arăt să mai mai mult să-i dau să fie de acolo când a fost. Da, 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 da. Am luat cea pe Talmanghi, m-a zis că am luat cea pe Talmanghi, m-a dat tot mai tăcut. Am luat cea pe Talmanghi, de fost stămâi, de uite am găs. Sunt și un moment de aici, da? Ați astfel închetnic că nu ta fără în căldă, e ta fără în căldă. Și a spus că și-a ajutat. Este hai că ai făcut la... Este să-l amin. Este să-l amin. Voleboli țanțele, nu normal la vor gireri se înscrandă. Asta e el tădrem, mai. Ba tot așa capes normal. Eu da asta pe tine nu e jos. Unde e? Thank you.
Դե կին անդրեսը, եսկ վերցրեք, տեսեք տեխնիկական բնութագրով ինչ գնանոցա տված, ու սա ինչ արժի մեր շուկայում, ամենան լրջության մեր մասում։ Հա, ես մեր մասում։ Հա, սա ձերն ատում, դու ուզացեք։ Շինալը պիտի որ անճարանի բորդերը ստացվի էլի առաջ։ Բա հետո ոչ բոլեբոլից հետո բասկետբոլ խաղ։ Վնասված խաղ։ Չի ժամանակը քանդել հանել բաներ։ Դա Ավ Արտենյան։ Այո։ Ինչ հաստ սրահատակը որ այդ խարսային բանուցիկ սրահատակը ուսումներից դրոստեր անցկացնել ցանցը ժամանակով եւ բասկետբոլ ժամանակը։ Հիմա որ դրեցինք ստեղ, ասենք իրան ստեղ գետնին բան նախատեսել։ Գետնին ամրացնելու պարագան, ստեղ արգել կա հանդեսանել մյուս տաղերի համար։ Չէ, բայց հետ եմ ասում, բալեբոլի ցանցը դնելու, ասենք կարա այս մի դասին, բասկետբոլ խաղան, մյուսին վոլեյբոլ, մյուսին ֆուտբոլ, ասենք որոշում են որ բալեբոլի խաղ պետք է լինի, դնեն, ասենք դա պետք է տևի 5 րոպե, 10 րոպե, ոչ ավելի, մաքսիմում 10 րոպե, ու հետո մեկը ստեղ այնպեսի բան պետք չլինի, որ հետո բասկետբոլ խաղալիս արգել կհանդես, նկատի ունեմ չենք, սա նախագծված չի, չենք նախատեսված, որպես այդպեսի նախատեսված նախագծված չի, բայց մենք ջամպիդայի մարզադահլիճում ունենք անդացված փորձնական առանց հատակը վնասելու, այսինքն ինքը երանջին հանգանում ահատակին, առանց հատակը ծակելու և որպես լրացուցիչ ձգան վերևից ամրանումա են միջ պատին։ Այսինքն որ Այո, որտեվ սյուններն են ցանցը պահում։ Բայց սյունը ինչի վրա է ամուսնում։ Հենց իր կլոր բանով հատակի վրա է ամուսնում։ Բայց չի վնասի հատակ։ Չէ, կամ էլ հատակի տակը պետք է ինչ-որ տակդիր լինի, տակդիրի վրա դրվի ու մեր մասնագետները իրենց պատկերացմամբ են այդ մեկը փորձնական կիրառել։ Կգնանք այսօր կտեսնենք լինելու եք այնտեղ։ Չէ, դե համենայն հա, այնտեղ լինելու եք, թե ոնց են։ Դե ասեք թող ամրացնեն, որ գնանք տեսնենք։ Ես ասում եմ, որ ոչ մի թերություն, թերության վրա աչք չպակենք։
հատ-հատ կգուրկավրեք, միջև վերջին տերությունը, ամենավերջին, ամենապրիմիտիվ տերությունը պետք է վերացնեք։ Եվ գույքային մասով եւ շինան։ Հիմա ասում եմ, որ դա հենա ջրերը դրա կաթելու խնդիր։ Բա ո՞նց ենք անում, պետք է քանդենք նորից հանակ։ Լուծում կտանք։ Բայց լուծում պետք է ֆունդամենտալ լինի։ Ֆունդամենտալ դա։ Ժամանակավոր պետք է չկա, որովհետեւ պարզա սեզոն կամրանձով չի գալիս, բայց մեկ ամիսով գա։ Ձունան գա։ Մի խնդիրը մի քանի տեղ ունենք, դիչոր։ Հետևաբար մոտեցման մեջ է, որովհետև մի քանի մարզադալիճում անում է սենդվիչները։ Եթե սենդվիչները սենց են կպնում, այդ մեջտեղի հատվածը, որպես միացման ասենք։ Ինպիսի տպավորություն է, որ մենք աշխարհում առաջին երկիրն ենք, որ տանիք հաստեղ։ Ստեղ էլ դարում ենք աշխարհում առաջինը, որ տանիքի գյուտ ենք։ Ուսուցչի աշխատավարձ բնագիտական առարկաների եւ միջև 100 աշակերտ ունեցող դպրոցներ։ Հիմա բնագիտական առարկաների ուսուցիչ կա այստեղ։ Այո, դա է։ Ինչքան է եղել ձեր աշխատավարձը, ինչքան է դարձել։ Ինչ է, նա ինչ է դասում։ Տեսաբանություն։ Հա։ Ստացել է 25% հաստատ։ Իհարկե, ստացել եմ։ Հաստատ նաեւ կոսմետիկ նորոգ։ Այո, որը միացում է ասել։ Thank you.
Ընդեղ մարադի տակներ տեսա։ Ես քշերքա։ Հիմա ձեր դուք ձեր կարծիքով մեր երեխեքի գիտելիքներն ու հետաքրքրությունը ինչքանով կարող են ասել։ Պետք է հավատամի բարձրանա։ Պետք է հետաքրքիր փորձերի լեզվով դասանտիկին անդրադարձ են հիշում եք այն վիդեոն որ ուղարկել եք։ Իհարկե պարզ է որ այնտեղ բացառիկ դեպքեր կան, բայց պետք է մենք էլ փորձենք այդ մեթոդը։ Հիմա նկարում ենք տեսադասեր լաբորատոր փորձերով, որ ուսուցիչներին լրացուցիչ աջակցություն է լինում վերապատրաստումները դասախոսությանը։ Ոչինչ որ բաց ենք պահարանները տեսնենք ինչ կա։ Այստեղ հին գույքերն են, հա՞։ Արը ունենք և ժինալաբորատորիայից և նրանք արդեն հավաքվածներն են իրենց ստեղծելա, մյուս մասը թողել են գործնական աշխատանք երեխաների։ Շատ լավ։ Ես շնորհակալ եմ։ Դրիվ նոր համակարգիչներ, հա։ Շատ լավ։ Այժմ էս քաղաքի ճարտարապետներն են։ Ինտերնետ կա, հա։ Ինտերնետ կա։ Հա, շատ լավ։ Լաբորատորիաները ստացել են, բայց շնորհավոր եմ։ Թերություններ կան, բայց ոչ իսկ օգտագործեն Ահա այս նորավորքը։